Պարոն Չուկազյան, մենք ականատեսը եղանք մեծ աղետի մեր երկու մարզերում, Տավուշի եւ Լոռու մարզում։ Կարծում եմ, սա եւս մեկ անգամ վկայությունն է նրա, որ ներկայիս կառավարությունը ճգնաժամային մանավանդ իրավիճակում բացարձակ չի կարողանում երկիրը կառավարել։ Մենք չունենք ոչ ապաստարաններ, ոչ նման ճգնաժամային իրավիճակում երկիրը ոչինչի պատրաստ չէ, եւ այսօր ակամայից ես հիշեցի նույնիսկ 44-օրյա պատերազմը, երբ երկրի գլխին կանգնած ղեկավարը խորհուրդ էր տալիս տանը ինչ ունեն, վերցնել, զինվել եւ գնալ պատերազմի։ Կուզեի ձեր կարծիքը լսել։ Այն որ արտակարգ իրավիճակներին մեր երկիրը պատրաստ է եւ ամեն մի աղետալի իրադարձությունից հետո բոլորը համոզվում են դրանում, դա փաստ է։ Եվ այն ինչ որ ազգային ժողովրդավարական բևեռը մշտապես ասում է, որ մեր ժողովրդին պետք է պատրաստել արտակարգ իրավիճակների բոլոր իմաստներով, եւ անվտանգության իմաստով, եւ բնության աղետների, եւ տեխնոլոգիական աղետների։ Մենք ապրում ենք այդպիսի ժամանակ, բայց այդ խնդիրը, ինչպես տեսնում ենք, 30 տարի անգամ են երկրաշարժից հետո, որ մեր ժողովրդին պատահեց, ոչ մի իշխանություն այդ խնդիրը չլուծեց։ Ինչ որ մասնակի ինչ որ ինֆրակառուցվածքներ ստեղծվել են, բայց բնականաբար այդ խնդիրը ըստ էության որ ինքնաբավ իմաստով, որպեսզի ժողովուրդը ինքը ոչ թե ինչ որ միայն արտակին օգնություն լինի, արտակարգ իրավիճակների, ասենք, վարչության օգնությունը լինի եւ այլն, այլ ամենօրյա իր պատրաստվածության իմաստով, որ պատրաստել, որ մարդիկ այդպիսի վիճակների պատրաստ լինեն, չի արվում եւ անդադ այսպես հանգստության թմբիրի, այսպես հանգստացնող, թմրեցնող մթնոլորտ է քարոզվում, համերգներ, չգիտեմ, ամեն տեսակ բաներ, որով ժողովրդին կեղծ տպավորություն է ստեղծում, թե իբրև թե ամեն ինչ լավ է, բայց հետո հանկարծ պարզվում է, որ պատրաստ չեն կամ ամենատարական անգամ ասենք ջրահեռացման համակարգեր չկան քաղաքներում, կամ ավելի վատ այն ինչ որ տեսնում ենք հիմա հյուսիսային Հայաստանում կապված ասենք դեբետի։ Եվ առհասարակ մենք պետք է հասկանանք, որ մեր առաջի գործը պետք է լինի մեր ժողովրդին սովորեցնել ինչպես է պետք արտակարգ իրավիճակներում պատրաստ լինել եւ վարվել։ Սա չկա, բացակայում է աստեյության։ Բաժանորդագրվեք ազգային ժողովրդավարական բևեռի YouTube-յան ալիքին։